Ես ամուսնացա, ինքը հիվանդ էր, բայց ինձ չէին ասել, ես տեղյակ չեմ եղել, որ ինքը ունի հոգեկան խնդիրներ։ Շատ վատ էր վիճակը, ինքը որ նոպան բռնում էր, ահավոր վիճակ էր իր մոտ։ Շատ ցավալի է, երբ որ նման մարդկանց թույլ եք տալի, որ երեխաների մոտ մնան, դա արգելվում է ընդհանրապես։ Երեխան այսօր որ շնչում է, դա պատահականություն է ուղղակի։ Ձայներ եմ էլ լսում։ Ինձ ոնց որ ինչ որ մեկ ասի, ես ինչ բան արա, ես ինչ բան մի արա, ասում է գնա, ես ինչ մարդու խփի, ինքը լավը չի։ Դաժե ինքը իրան խփել այդ ընթացքում, իր այդ նոպայի ընթացքում ես եմ իրան։ Բույր հանդարտություն դիտեք այսօր երեկոյան Կիսաբաց լուսամուտներից ներս։ Կիսաբաց լուսամուտների YouTube-ի ալիքը շարունակում է աշխատել ձեզ համար։ Բաց թողնված թողարկումները դիտեք այստեղ, եթե դեռ բաժանորդագրված չեք ալիքին, ապա սեղմեք այս կոճակը։